Ողջույն իմ սիրելի հետևորդներ, ինչպես եք, գիտեմ, որ լավ եք, բոլորիդ մաղթում եմ լավ օր, լավ տրամադրություն, այսօր եկել եմ մի հետաքրքիր բաղադրատոմսով, որոշել եմ պատրաստեմ պանրային ձողիկներ շերտավոր խմորով, որի համար մեզ անհրաժեշտ է 200 գրամ շերտավոր խմոր, 100 գրամ քերած հալվող պանիր, 3-5 գրամ ձևավորման համար քունջութի սերմեր, խմորը բացելու համար ալյուր և հարած ձու 1 հատ։ Դե ինչ սկսենք պատրաստելը։ Ուրեմն մենք վերցնում ենք խմորը, այսպես մի փոքր սխմում ենք իրան, ավելի մի փոքր ձգելով երկարացնում ենք, բաժանում ենք 2 հավասար մասերի աչքաչափով այսպես։ Հիմա բացում ենք մեր շերտավոր խմորը, առաջին գունդը։ Սիրելիներս, ես հիմա այդքան էլ մեծ չափաբաժին չեմ պատրաստում, դուք կարող եք արդեն մեծ չափաբաժնի համար բաղադրիչները վերցնել կրկնակի։ Հիմա բացելուց հետո, ուրեմն վերցնում ենք, այստեղ ունենք մենք հարած ձուն, մեր հարած ձուն և վրձինի օգնությամբ քսում ենք խմորի վրա, որպեսզի պանիրը լցնենք վրան, ինքը կպչի խմորից պանիրը, որպեսզի փաթաթելու ժամանակ այն չթափվի մեջից։ Այսպես ասած, ձուն այստեղ սոսինձի դեր է կատարում։ Սելուց հետո վերցնում ենք պանիրը, քերված արդեն, ասեցի ես այստեղ վերցրել եմ 100 գրամ պանիր, քերել եմ, անցկացրել եմ քերիչով և հիմա կտարածեմ մեր խմորի վրա, հավասարաչափ տարածում ենք։ Ահա, պանիրը տարածելուց հետո վերջացրեցի, հիմա բացում եմ երկրորդ գունդը, նույնությամբ, նույն չափսի, որը որ առաջի գունդն էր, որպեսզի դնենք մեր առաջին շերտի վրա։ Ահա, երկրորդ շերտը բացելուց հետո այն զգուշությամբ դնում ենք մեր առաջին շերտի վրա, պանրի վրա և կողքերով այսպես փակում ենք խմորը։ Կարող եք շատ զգուշությամբ ձգել և այսպես կողքերից, այսպես ասած, կարեր անել, կպցնել իրար։ Ուշադիր եղեք, սիրելի հետևորդներ, որ անպայման բոլոր կողմերից կպչած լինի խմորը, որովհետև պանիրը, որ հալվի, դուրս կգա մեջից։ Հիմա ես արդեն փակեցի իրեն, մի հատ գռտնակով նորից մի հատ վրայով կանցնեմ, հեսա մեջի օդը ինքը ամբողջը կտրատելուց հետո դե արդեն դուրս կգա, որ բաժանենք ձողիկների։ Հիմա ուղղակի մի հատ գռտնակով այսպես վրայով անցնում ենք, հետո կտրատենք։ Հիմա վերցնում ենք դանակը, այսպես ուշադիր մի հատ էլ նայում ենք, որ բոլոր կողմերից փակ է մեր խմորը, բաց տեղեր չունի և արդեն սկսում ենք աչքաչափով կտրատել, մոտավորապես 1.5-2 սանտիմի չափով։
Հիմա ուրեմն կտրատելուց հետո վերջացրեցինք, այստեղ պատրաստել եմ արդեն տապակը ջեռոցի, որի մեջ պետք է տեղափոխեմ, հիմա վերցնում ենք ուրեմն մեր ձողիկները և սիրելի հետևորդներ, այսպես պտտեցնում ենք իրեն, ինչքան որ իր երկարությունը թույլ կտա պտտելով շրջել, այսպես, տեսեք, այսպես ժապավենի տեսք ենք տալիս և տեղափոխում ենք տապակի վրա։ Ահա, ես արդեն բոլորը վերջացրեցի, տեղավորեցի տապակի վրա, հիմա վրան կքսենք ձու, այնուհետև կլցնենք քունջութը և կդնենք ջեռոցը մոտավորապես 15-ից 20 րոպե, մինչև արդեն դուք ինքներդ կտեսնեք պատրաստ է։ Դե ինձ սիրելիներս, ես արդեն վերջացրեցի, դասավորեցի, վրան քունջութը շաղ տվեցի, հիմա կդնեմ ջեռոցը, պատրաստ լինելուց հետո արդեն պատրաստի վիճակում ձեզ ցույց կտամ, ինչպես է իր վերջնական տեսքը։ Սիրելի հետևորդներս, մեր ձողիկները արդեն պանրային պատրաստ են, խնդրեմ, այն այս տեսքն ունի, շատ գեղեցիկ է, հիմա կարելի է նաև ինչու չէ համը տեսնել, ուզում եմ և ձեզ ցույց տալ, թե ինքը ինչպես է միջուկը, մեջի մասը, խնդրեմ, տեսեք սիրելի հետևորդներ, շերտերը լավ երևում են, համներ տեսնենք, համեղ է, իսկապես շատ համեղ է ստացվել, դուք էլ անպայման փորձեք, սիրելի հետևորդներ, այն ճիշտ է նույն խաչապուրու բաղադրիչներն է պարունակում, բայց ինձ թվում է այսպես տեսքը ավելի գեղեցիկ է և ավելի հաճելի ուտելու ժամանակ։ Բարի ախորժակ բոլորիս, բարի դիտում, շարունակեք բաժանորդագրվել իմ ալիքին, հետևել իմ հոլովակներին, բոլորիս լավ օր եմ մաղթում, առայժմ սիրելիներս։